գոյությունն հիվանդությունների միջազգային դասակարգում, որով առաջնորդվում են բոլոր բժիշկները, ինչպես նաև հոգեբանները, և պարբերաբար 10 տարին մեկ վերանայվում է։ Վերջին վերանայման համաձայն, որը տեղի ունեցել կարծեմ 80-ական թվականներին, միասեռականությունը և երկիսեռականությունը հանվել են հիվանդությունների շարքից, հետևաբար պատճառներ, որպես այդպիսին, նույնպես դուրս են եկել, որպես պատճառ, քանի որ եթե երևույթ արդեն հիվանդություն չէ, այո, պատճառ, որպես այդպիսին արդեն չկա։ Վարկածներից մեկը դա այն է, որ մարդը այո ծնվում է այդպիսին, և դա ինչ-որ հիպոֆիզի, հորմոնային խնդիրների հետևանք է, հորմոնային փոփոխության հետևանք է։ Երկրորդ վարկածը, որը ավելի սոցիալական վարկածն է, դա սեռադերային նույնականացման տարիքում, մենք այսօր նշեցինք, շատ խոսեցինք այդ թեմայով, տարաբնույթ ինֆորմացիա ստանալ։ Այսինքն, երբ որ ընտանեկան նորմալ հարաբերությունները, իրենց ծնողների հարաբերությունները իրենց չեն բավարարում, երեխաները, դեռահասները մտնում են ինտերնետ, կայքեր, ԶԼՄ-ներ, որտեղ տեսնում են, որ կա այլընտրանքային տարբերակ, և փորձում են իրենց տարբեր ոճերում։ Այսինքն, նույն ինչու 16-ից 22 տարեկան, որովհետև հենց այդ տարիքում նրանք փորձում են իրենց տարբեր դերերում, հետագայում արդեն միջև որ կկողմնորոշվեն վերջնականապես իրենք միասեռական են, թե երկսեռական են։ Եվ վերջապես ուզում եմ պատմել, որ վերջերս գերմանացի գիտնականներից մեկն էր ուսումնասիրություն արել և ցույց էր տվել մկների մոտ միասեռականության առաջացման պատճառը ընդամենը քրոմոսոմների մի փոքր խմբի փոփոխության հետևանքով։ Այսինքն, որքանով է գենետիկ մակարդակով։ Այսինքն, ես կարող եմ ասել, որ սա ընդամենը մի համախմբում է, այս երեքի համախմբումն է, կամ գուցե երկուսի համախմբումը մեկ անձի մեջ։ Ես կարող եմ ասել նաև այն հանգամանքը, որ բոլոր բժիշկներին է տեղյակ, որ նույնիսկ եթե քրոմոսոմային խումբը գենետիկան նպաստում է նրան, որ տվյալ արտահայտությունը մարդու մոտ լինի, հա, ամեն դեպքում շրջակա միջավայրը մինչև իր ազդեցությունը չունենա, գենետիկան չի աշխատի։